Բարև ձեզ հարգելի գործընկերներ, շնորհակալ ենք, որ եկել եք մեզ մոտ լուսաբանելու մեր հրատապասուլիսը։ Նախ եւ առաջ կուզեմ տեղեկացնել, որ տվյալ ասուլիսը չի կրում քարոշական բնույթ եւ չի խախտվելու որևէ արգելք, որևէ նորմ, որը վերաբերվում այսօրվան լրության օրվան։ Ես չեմ հանդիսանում ինքս ցուցակում ներառված, պատիգ ունեմ դաշինքի ցուցակում ներառված պատգամավորի թեկնածու, և դուք նաև չեք գտնի որևէ նույնականացնող կամ քարոշչության որևէ այլ էլեմենտ։ Հետևաբար կանցնեմ միանգամից թեմային հրատապասուլիսի։ Արդեն տեղյակեք, որ մեկ շաբաթից ավել են շարունակվում են մասսայական ճնշումները իրավապահ համակարգի կողմից պատիվ ունեմ դաշինքի պատգամավորության թեկնածուների նկատմամբ։ Հատկապես ուշ գնացել են ապօրինի ճնշումները, քրեական հետապնդումները քաղաքական ենթատեքստով Երևանից եւ այսօր առավոտվանից։ Պատիվ ունեմ դաշինքի պատգամավորի թեկնածուներ, նրանց շտաբային ակտիվիստներ, կոմունակիցներ տասնյակներով բերման են ենթարկվում, հատկապես այսօր առավոտվանից։ Մենք ունենք նաեւ ձերբակալվածներ, մոտավորապես 3 տասնյակից միայն այսօր կանչվել են տարբեր քնչական մարմիններ բացատրություններ տալու։ Կոնկրետ դեպքերում իրականացվել են նաև խուզարկություններ, որոնց մասին կմանրամասնեմ արդեն ավելի կոնկրետ, եւ ունենք ձերբակալվածներ։ Մասնավորապես Վայոց ծորում իր աշխատանք կատարող պատգամավորական թեկնածուներից մեկը Գորս Հետրակյանը, որը նաև հանդիսանում է հայրենիք կուսակցության Վայոցձորի մարզային պատասխանատուն, գրասենյակի ղեկավարը, այսօր առաջին հերթին իրապահ մարմինները մուտք են գործել Գորս Հետրակյանի բնակարան խուզարկության նպատակով, իրականացրել են խուզարկություն թե գրասենյակում, թե բնակարանում, թե մեքենայում, մի քանի ժամ տևել է խուզարկությունը, ոչինչ չի հայտնաբերվել և որից հետո Գորս Հետրակյանը ձերբակալվել է։ Կուզեմ բոլորին հիշեցնել, որ պատգամավորության թեկնածուն օգտվում է անձեռնմխելիությունից։ Ինչ է դա նշանակում? Որ վերջինիս հնարավոր է ձերբակալել համաձայն օրենքի, միայն եթե արարքը կատարվել է, ենթադրյալ արարքը կատարվում է անձը բռնվում է արարքը կատարելու պահին, ենթադրյալ հանցագործությունը, կամ դրանից անմիջապես հետո։ Իրապահ համակարգի ներկայացուցիչները Գորս Հետրակյանի հետ գտնվել են ժամեր խուզարկության ընթացքում, թե գրասենյակ, ինչպես նշեցի, թե բնակարան, թե մեքենայի մեջ է իրականացվել խուզարկություն։ Չի հայտնաբերվել որևէ ապօրինի իր, որևէ հանցակազմ պարունակող արարք ըստ էության չկա, անգամ որևէ կողմնակի ապացույցա դրա վերաբերյալ, և ակնհայտ է անգամ առանց նախաքննական նյութերին ծանոթանալու օբյեկտիվ դիտորդի համար ակնհայտ է այստեղ քաղաքական հետապնդումը։ Գորս Հետրակյանը ձերբակալվել է, այժմ նրա պաշտպանությամբ զբաղվում է փաստաբանը Գարանե Պապոյանը, որը կարծում ժամանակ առ ժամանակ նաև տեղեկություններ կտրամադրի դրա ընթացքի վերաբերյալ։ Ասեմ, որ բազմաթիվ գործերով, այդ թվում այս կան հակասություններ և անճշտություններ իրապահ համակարգի հետ աշխատելու առումով, այսինքն փաստաթղթեր ստանալ, որպեսզի բողոքարկել, վարույթները օրինակ տեղափոխվում են հատուկ քնչական ծառայություն, բայց նյութերը չեն գտնվում Երևանում, այլ գտնվում են մարզում։ Նյութերը ստանալու համար փաստաբանը ստիպված է եղել գնալ մարզ մի քանի ժամ, հա, երթևեկել մարզ, որպեսզի ստանա որոշումը ձերբակալման մասին և կարողանա բողոքարկել դատարան։ Բացի Գորս Հետրակյանից ձերբակալվել է նաև 2 անձ, և մենք ունենք նաև հստակ դեպք ապօրինի գործողությունների իրապահ մարմինների կողմից հրազդանում, մասնավորապես 40 հոգի ներխուժել են հրազդանում պատիվ ունեմ դաշինքի գրասենյակ, իրականացրել են խուզարկություն, ուշադրություն խնդրում եմ, առանց դատարանի սանկցիայի առկայության։ Սա ուղղակի ամենաթողություն է, ես ուղղակի ստիպված եմ լինել զուսպ, քանի որ այսօր լրության օրը և չտալ քաղաքական գնահատականներ, չտալ իրական այն գնահատականը, որը արժանի է այս գործընթացը, պրոցեսները, և զուտ ուղղորդվել փաստերի ներկայացմամբ։
Հրազդանում նույնպես հուզարկությունից հետո տակնու վրա անելուց հետո գրասենյակը ոչինչ չի հայտնաբերվել, որից հետո նաև փորձ է եղել մուտք գործել շատ տարբեր այլ գրասենյակներ, խոսակցություն է եղել Գյումրիում մասնավորապես, այնտեղ հուզարկություն չի կատարվել մեր տեղեկություններով, բայց այնուամենայնիվ մուտք եղել է գրասենյակ։ Ինչպես նաև մենք ստանում ենք ահազանգեր մեր բազմաթիվ պատգամավորական թեկնածուներից և իրենց ակտիվիստներից, հետևյալի մասին, որ ուղղակի զանգահարում են և կանչում են ոստիկանության բաժանմունքներ կամ քնչական մարմիններ, ասելով, որ 1-1.5 ժամից պարտավոր եք ներկայանալ ոստիկանության բաժանմունք։ Կան նաև հստակ տեղեկություններ, որ հետևում են մեր տասնյակ մարդկանց, որոնք զբաղված էին այս ընթացքում, հա, մինչև այսօրը քարոշչական գործով, քաղաքական գործնեությամբ, որ դրանից հետո կանչելով նաև բաժիններ, պահում են առնվազն մի քանի ժամ, որոշակի գործողություններից հետո փաստաբանների ներկայությամբ եւ այլն մի մասին բաց են թողնում, մի մասին պահում են ավելի երկար։ Սա հստակ ուղղորդված, համակարգված, հենց պատիվ ունեմ դաշինքի նկատմամբ, քրեական հետապնդման իմիտացիա է, որը ունի քաղաքական նպատակներ։ Մենք հրավիրում ենք բոլոր միջազգային դիտորդների ուշադրությունը, լրատվամիջոցների ուշադրությունը այս առիթներին և խնդրում ենք աչալրջորեն հետևել ամբողջ ընտրական պրոցեսին, թե լրության օրը, թե վաղը ընտրական արդեն մեկնարկի ժամանակ, հետևել իշխանությունների կողմից, որևէ քաղաքական ուժի կողմից ապօրինությունների հնարավոր ապօրինություններ գործելը կանխարգելելու գործընթացներին։ Կուզեմ նաև շեշտել մի քանի այլ կարևոր տեղեկատվություն, որը վերաբերվում է ընտրական պրոցեսներին։ Մենք ստացել ենք տեղեկատվություն, դրա մասին արդեն կա հրապարակում, որ մի շարք տեղամասերում քվեաթերթիկների վրա կան կապույտ, պատիվ ունեմ դաշինքի քվեաթերթիկների վրա կան կապույտ գույնի նշումներ, կարծես թե ինչ-որ տեխնիկական խոտաններ ներքի տեսքով։ Որոշ ընտրական տեղամասերում դրանց թիվը հասնում է մինչև 300-ի։ Մենք այս պահին կենտրոնական ընտրական հանձնաժողովի ուշադրության ենք հրավիրում այս հանգամանքին, որ հստակ տրվի պարզաբանում, վաղը մյուսօր հնարավոր չլինի տեխնիկական խոտանի, մասնավորապես որևէ գույնի ներքի խոտանի պատճառով քվեաթերթիկի վրա անվավեր ճանաչել քվեարկության արդյունքը կոնկրետ ընտրողի քվեն։ Նորից եմ կրկնում, կան տեղեկություններ, որ մինչև որոշ տեղերում մինչև 300 քվեաթերթիկներ պատիվ ունեմ դաշինքի, պատված են կապույտ գույնի տեխնիկական ինչ-որ խոտանով, կապույտ գույնի ներկով, և կենտրոնական ընտրական հանձնաժողովի ուշադրությունն են հրավիրում այս փաստին, որպեսզի հստակ տրվի պարզաբանում, որ սա չի կարող հիմք լինել քվեաթերթիկների անվավերության համար, հետագայում որպեսզի մենք նման խնդիրներ չունենանք։ Կան նաև արդեն հրապարակումներ մամուլում, կուզեմ նաև դաշեշտել, քվեատուփերի խոտանված լինելու փաստի վերաբերյալ կան նկարներ, եթե կարիք լինի, մենք կարող ենք նաև դա հրապարակել, չնայած դրանք արդեն կան Telegram-յան ալիքներում, մասնավորապես քվեատուփերի վրա կա բացված որոշակի անհասկանալի անցքեր, որոնցով հնարավոր է առնվազն թերթիկներ ներս մտցնել։ Սա նույնպես կարող է առիթ հանդիսանալ ապօրինություններ գործելու համար, հրավիրում ենք կենտրոնական ընտրական հանձնաժողովի և դիտորդների ուշադրությունը քվեատուփերի հնարավոր միտումնավոր կամ ոչ միտումնավոր խոտանների վրա։ Կա նաև տեղեկատվություն քվեաթերթիկների ոչ պատշաճ ըստ կանոնի պահման վերաբերյալ, այսինքն այն դեպքերում, երբ քվեաթերթիկը հնարավոր չէ պահել սեյֆում, ինչպես պետք է, հա, ինչպես կարգն է, քվեաթերթիկները ուղղակի պահվում են խախտելով կանոնները պահման, և նույնպես կարող են դրա հետ կապված ինչ-որ նշումներ արվել, հա, վնաս տրվել որևէ ձևով, առիթ ստեղծել, որպեսզի քվեաթերթիկը համարվի անվավեր։
Ես կուզեմ եւս մեկ անգամ խոսել ապօրինությունների մասին։ Չտալով որևէ քաղաքական գնահատական, այնուամենայնիվ փաստ ենք, որ վերջին օրերին, հատկապես 3 եւ այսօր առավոտյան ժամից սկսած, վաղ առավոտից սկսած, պատիվ ունեմ դաշինքի, պատգամավորի թեկնածուների, ակտիվիստների նկատմամբ հստակ իրականացվում է քրեական հետապնդում քաղաքական ենթատեքստով։ Ինչու քաղաքական ենթատեքստով, որովհետև ակնհայտ է, որ դրանց բոլոր դեպքերում կարելի ասել, բոլոր դեպքերում, երբ մենք հասկանում, խորանում ենք, փաստաբանը գնում է, մտնում է գործի մեջ, ակնհայտ է դառնում, որ չկա որևէ գետ մեկ ապացույց ենթադրյալ հանցագործության մասին։ Պատգամավորի թեկնածուներին կարելի է ձերբակալել միայն արարքի կատարման պահին, երբ նա բռնվում է արարքի կատարման պահին կամ անմիջապես դրանից հետո։ Մենք այսօր ունենք դեպք, երբ 3-4 ժամ իրապահ համակարգի ներկայացուցիչները խուզարկության գտնվելով Գորս Էդրակյանի բնակարանում, նրան վերջում ձերբակալում են այդ հիմքով մեծ հաշվով, որովհետև այլ հիմք չկա նրան ձերբակալելու։ Մենք հետամուտ ենք լինելու օրինականության պահպանմանը Հայաստանի Հանրապետությունում եւ վստահեցնում ենք բոլորին, որ մեր թե տեղում իրենց աշխատանքը կատարող մարդիկ, թե մեր մեդիա թիմը, որը շփվելու է դիտորդների հետ, բարձրացնելու է բոլոր հնարավոր խախտումների հարցը։ Բոլոր խախտումները հայտնաբերվելու են, ներկայացվելու են դիտորդներին, լրատվամիջոցների ուշադրությանը։ Եվ նաև ուզում եմ հորդորել մեր թիմի անդամներին, որ ինչպես միջև այժմ արել են, այնպես էլ դրանից հետո հետևեն օրենքի պահպանմանը, ստիպեն բոլորին, որ պահպանեն Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ օրենքները։ Որևէ բան, որևէ երևույթ չի կարող ավելի հզոր լինել, քան իրավական համակարգն է մեր երկրում։ Պատիվ ունեմ դաշինքը դինելու է իրավական համակարգի հենասյուններից մեկը, թե այս ընտրություններում, թե ապագայում։ Շնորհակալ եմ հնարավորության համար, եթե կան հարցեր, կպատասխանեմ։ Ինչ հիմքով են իրականացվել խուզարկությունները եւ ձերբակալությունը մասնավորապես Կոր Պետրոսյանի, Սեթրակյանի ներեղություն, կարծես թե չնշվեց։ Տեսեք, չկա հստակ որևէ հիմք, չկա, այսինքն ենթադրյալ կասկածներ, ինչ կասկածով է ընտրական պրոցեսներում չարաշահումներ օգտագործելու մասով, այսինքն կասկածները բոլոր դեպքերում դա են, որ ընտրական գործընթացներում ինչ-որ չարաշահումներ կա, ման են գալիս բնականաբար որևէ ինչ-որ ցուցակներ, որոնք առնչվում են ինչ-որ կոռուպցիոն ռիսկերի հետ եւ այլն, այսինքն ընտրակաշարք բաժանել չբաժանել, մտնում են, խուզարկում են բոլոր հնարավոր տեղերը, հա, որ մարդ կենսագործունեություն ունի, օրինակ Գոր Սեթրակյանը, բնակարան, գրասենյակ եւ ավտոմեքենա, չեն հայտնաբերում ոչինչ եւ մարդուն ձերբակալում են, հավանաբար զուտ նպատակ ունենալով մեկուսացնել վերջինիս։ Ձեր կարծիքով կկարողանան արդյոք ազդել նման ճնշումները, հետապնդումները ընտրությունների ընթացքի վրա եւ օրինակ պատիվ ունեմ դաշինքի հնարավոր ելքի, հա, ընտրությունների արդյունքների մասին է խոսքը։ Տեսեք, առաջինը հաշվի առնենք, որ ես քաղաքական գնահատականներ տալու իրավասու չեմ այս պահին, բայց ինչ ենք մենք անելու քաղաքական ենթատեքստից, եթե փորձենք խոսակցությունը ավելի ֆիլտրենք։ Նախ եւ առաջ հրավիրելու ենք թե դիտորդներին, թե մեդիա գործնեությամբ զբաղվող անձանց, ԶԼՄ-ներին, բոլոր այս թեմաների մասով լինել ուշադիր, լուսաբանել եւ ճնշում գործադրել։ Դա մեկ։ Երկրորդ, մենք մեր հերթին, մեր ամբողջական մարդկային մասնագիտական ռեսուրսը օգտագործելու ենք օրենքի պահպանմանը եւ անելու ենք ամեն ինչ, որպեսզի ապօրինությունները չստացվեն։ Գիտեք, օրինակ, այս դեպքը, որ մենք ասում ենք, որոշակի ինտրատեղամասերում կա 300 եւ ավելի կապույտ ներկով գծանշումներ քվեաթերթիկի վրա, սա կարող է կանխել մեծ հաշվով կազմակերպիչը, կենտրոնական ընտրական հանձնաժողովը, պետական պատասխանատու մարմինները, հա,
Եվ միգուցե կամել դիտորդների եւ ԶԼՄ-ների ճնշումների արդյունքում նոր սկսեն գործել տվյալ մարմինները, այսինքն ճնշման արդյունքում փոփոխեն։ Կան նմանատիպ դեպքեր, երբ որ մեր մասնակցությամբ ուղղակիորեն հնարավոր չի կանխել տվյալ հանցագործությունը։ Մենք կարող ենք post-factum հասկանալ, եթե կատարվել է նման հանցագործություն, օրինակ միտումնավոր քվեաթերթիկներ փչացնել, հա, հետագայում դրանտանք իրավական գործընթաց։ Իսկ պրևենտիվ առումով, ինչպես հիմա մենք բարձրացնում ենք տվյալ հարցը եւ ամբողջ իրավական եւ մեդիա հանրույթին փորձում ենք նաեւ խնդրել աջակցություն կամ կոչ ենք անում աջակցել, որ իրավական մասը պահենք պրոցեսների։ Հայաստան Դաշինքը եւս բարձրաձայնել էր իրենց քվեաթերթիկի վրա գծանշումների մասին։ Արդյոք ընտրողը ինքնակ չի կարող բարձրաձայնել, երբ որ օրինակ ուզում է ընտրել եւ տեսնում է, որ իր քվեաթերթիկը գուցե ընտրողին էլ ներգրավենք այս գործընթացի մեջ, երբ որ տեսնի, որ իր քվեաթերթիկի վրա նշումներ կա եւ փաստացի իր քվեարկությունը անվավեր է ճանաչվելու։ Այո, մենք ճիշտ է, մեզ հաշվով այս ասուլի սառույթը նաեւ ընտրողների համար ուշադիր լինել, որ առնվազն իրենք հիշեն, մտապահեն նմանատիպ դեպքերը, երբ քվեաթերթիկների վրա կան ոչ սովորական գծանշումներ, ներքի որոշակի հետքեր կամ այլ ոչ նորմալ վիզուալիզացիա, հա, որպեսզի հետագայում հնարավոր հետաքննությունների ժամանակ կամ դատական process-ների դրանք հստակ օգտագործվեն, բայց ընտրողը նորից post-factum արձագանքող է լինելու կամ տվյալներ տրամադրող, իսկ մինչ այդ պատասխանատու մարմինները պետք է կազմակերպեն պրոցեսը այնպես, որպեսզի նման խնդիրներ չծագեն եւ մենք չընկնենք նոր իրավական եւ ոչ միայն իրավական գործընթացների մեջ։ Շնորհակալ եմ մեզ լուսաբանելու համար, հաջողություն։